բարդ ժամանակները երբեմն խթան են հանդիսանում նոր եւ համարցակ քայլեր կատարել, հաղթարելով արդեն ձևավորված կարծրատիպերը։ Ողջույն։ Եթերում կյանքի հայելի հաղորդաշարն է։ Այսօր մենք կփորձենք ներթափանցել փնտրտուկների ոլորտ եւ ձեզ կծանոթացնենք Գյումրու մտորումների թատրոնի հետ։ 2020 թվականին, երբ արվեստի շատ օջախներ փակել են իրենց դռները հանդիսատեսի առջև, արվեստի նվիրյալը ստեղծում էր նոր միջավայր, որպեսզի իր հարկի տակ կանչի հանդիսատեսին։ Այդ խենթ հոգին Հովհաննես Հովհաննեսյանն էր, մշտապես երիտասարդ, համարձակ գաղափարներով լեցուն։ Գաղափարը Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Վարդան Աճեմյանի անվան պետական դրամատիկական թատրոնի դերասան եւ ռեժիսոր Հովհաննես Հովհաննեսյանին է։ Սա այլընտրանքային ու տարբեր ոչ թատրոն է։ Թատրոնի տարածքը վարձակալված է։ Այն 19-րդ դարի շինություն է, որը երկար տարիներ լքված է եղել։ Կառույցը ոչ միայն հրապուրիչ է դրսից, այլ նաեւ ներսից։ Թատրոնի համար անսովոր շարժական բեմով ու նստարաններով։ Դերասան հանդիսատես միմյանց շատ մոտ են։ Գնա։ Դե գնա որ խոսեմ։ Բարևս։ Բարի կարուս Գյումրու մտորումների թատրոն, սա Գյումրու մտորումների թատրոնի շենքն է, բնականաբար։ Ես ուրախ եմ, որ դուք այսօր մեզ հյուր եք, փորձենք մտնել թատրոն, թատրոնի հետ ծանոթանալ, թատրոնի հետ մերվել, հասկանալ, ինչի համար է ստեղծվել այս թատրոնը վերջապես։ Այստեղ մեր աֆիշներ է դրված, մեր պրեմիերային ներկայացման աֆիշը, որը Աբուլ Ալամահրին կայացավ մի քանի օր առաջ, շարժվենք երևի առաջ, գնանք։ Հա, նորմալ է։ Համեսիկ։ Երեք տարվա ընթացքում մոտ 3 տասնյակ ներկայացումներ են բեմադրվել։ Եվ մեծահասակների, եւ փոքրերի համար։ Սա ազատ ստեղծագործելու թատրոնն է ոչ միայն փորձառուների, այլ նաեւ սկսնակների համար։ Մտորումների թատրոնը հարթակ է երիտասարդ բուհնոր ավարտած դերասանների համար։ Այստեղ խախտվում են ակադեմիական թատրոնի կանոնները։ Սկսենք թատրոնի սպասասերայից, սա մեր փոքրիկ սպասասերան է, որ ներկայացում եմ մինչև սկսվելը հանդիսատեսը հավաքվում է այստեղ, բայց սկսենք շուտվանից, մի քիչ հիշողությամբ հետ գնանք։ Այս թատրոնը բացվել է 2020 թվականին։ Այս թատրոնը երկար պատրաստվում էր ծնվել, երկար ժամանակ մտորում է ինչ ձևաչափ է ունենալու, ինչ թատրոն է դառնալու, և շատ երկար մտածելուց համարձակություն ձեռք բերեցի և հավաքեցի իմ մտերիմ ընկերներին, մտերիմ բարեկամներին, իմ կոլեգաներին, խորտակցեցինք և համարձակություն ձեռք բերեցի թատրոնը ստեղծել և անվանեցի Գյումրու մտորումների թատրոն, որովհետև յուրաքանչյուր արտասվող միտք հանդիսատեսի մոտ, ցանկացած մարդու մոտ մտորումներ առաջացնում է, սկսում է մտածել։ Եվ այս թատրոնը ձևաչափը լրիվ ուրիշ է, լրիվ ուրիշ է։ Մենք զերծ ենք ակադեմիական թատրոնի ելակետերից, մենք բեմ չունենք, մենք վարակուրիներ չունենք, ոչ մի բան չունենք։ Պարզապես ես համարում եմ, որ դերասանը դոմինանտ է, կենտրոնական է, կարևոր է թատրոնում։ Դերասանը պետք է հնչի, դերասանը պետք է աշխատի բեմում ու խոսի հանդիսատես հետ։ Եվ այս միտքը մեզ բերեց փորձարարական շրջան մտնելու։ Հիմա մենք փորձարարական շրջանի մեջ ենք ու փորձում ենք աշխատել, գտնել հանդիսատես հետ շփման եզրերը ու առաջացեք, գնանք առաջ, դալիճ մտնենք։ Արի, Պետրոս ջան, արի, Պոդո։ Արի։ Հազարանքամ կնեի, բարձս։ Պրիվետ։ Շարունակենք մեր դիտումը և մտենք դալիճ։ Սա մեր փոքր, շատ փոքր էլի նախասրահն է, որը
Designul meu, voroșel în special, mi-aș hanavoș, mi-aș cumuri hișețnoh, patkernirov, e chidem stasvel, teci stasvel, paiz instulecalis. Miciavaire, es miciavaire, eșenca e miciavaire, chatine, hazarul tău, sunt tobogani caruise, jamanakin tarele sârceanuț, aselen tiraturin zhaifahanen, eto sovietagan miciavaire, jamanagirele, eșenca par marca, coniaki par, handrait coniaki par necumrule, nakani, e verșapes, veraspele, e neșana cu ceam pohele, neșana cu ceam pohele, e tarsele tatron. Meng, șat poker talici uneng, întamene, hisunte uneng, u, hisunte uneng, uneng, ais, mers poker talici, vor, es talici, mestagan ce, es pe smischimenu, pohfume, modificația e întâlcum, sângața se nerecăsmane, încă ceva pochfume, terasa nu haide nume centronum, handisatese șerjapatum, ieșpemen, talge, ai spatit agheterum, ai spatit, inci pe suzume, ai pe senalume, helagalusum în canum, experimentare în canum, porsalagan, pandere în canum, pe anume, vor handisatesin. Graveng meșcom. Meng xagatancu neng, xagatanc meș xagatanc e, arten meș xagatanc e. Iev husove meș handisatese caraznana dramatic tadroni, iev polor tadroni handisatesit. Iev caca meșet leselu, xoselu, zeluselu. Vor avea meș iva canciul nerecasume handisatesit zeluție neman. Gnang, arăj. Espana miasinem. Mi vargan, anjadele ne echeca. Aha. Es tarasca, modaura pe spemagan tarasca, vor de gașca dumenc, te se că voi mi varacui, voi mi culistane, voi mi heta varacui, cica, e partea de la cenc vor menc, unele anchet pane, cenc uzum unele al. Parzapes este energasman, apaga energasman, hamales, hataki, ketore petkeș, ctețin, vor mici havacvin. Sirmăm spema, sirmăm starasca. Gnațin. Ce caliz? Hătrem. Tatrona Teev, handisate sipa cașciunia, inu handers, zahsere hazive caroganum țațkil. Հիմնադիր վստահ է, եթե լուծվի շենքի խնդիրը և տարածքը վարձակալելու կարիք չունենան, ապա թատրոնը կկարողանա ոտքի կանգնել։ Մտորումների թատրոնում գործում է նաև երիտասարդական ստուդիա։ Նրան հատիկ հանրապետական մանկապատանեկան թատերական փառատոնում Լորեցի Սաքոն ներկայացումը ճանաչվել է լավագույն ռեժիսուրա անվանակարգում հաղթող։ Սա մեր աշխատանքային տեղանքն է, որտեղ աշխատում ենք, որտեղ սեղանի շուրջ փորձեր ենք գնում սեղանի շուրջ, մեր դեկորներն են, մեր ամեն ինչն է, այսինքն նաև ռեկվիզիտ է, նաև հագուստները, այս պահարանի մեջ մեր ներկայացումների հագուստներն է, այնտեղ նաև կրիմանոց ունենք, վերջապես հավաքեցինք, պատրաստեցինք կրիմանոցը, հետո կմտնենք կրիմանոց, և այստեղ Purun stătea corzangan, pahere, pahere, cănum, serani șurci, es momlate togele, ci de sinciunele care sunt în sedo, sa hiras serane, focric hiras serane, xarche, oricum reci can, handisate se ca, iden mi focric, cumva mi ceavai mecizga, u cumva patkenere, cumva cahcara si e teras, pat, e etpes. Փորձում ենք նաև հյուրերին ընդունել այստեղ հյուրասիրել, այստեղ սեղանի շուրջ փորձեր է գնում, այս սեղանի շուրջ հավաքվում ենք, փորձեր ենք ունենում այստեղ և հիմա փորձում ենք շատ կարևոր մի
Manukneri hamar nerkayatsumu vorokoshvum e anhaghtoklore est Hovhannes Թումանյանի ստվերային nerkayatsumu vorovhetev menk patsi khaghalus patsi kentani planits verakagnenk naev verakagnelenk naev stverneri teatrone asinkan Qaragyozi teatrone Qaragyozi teatrone vor i bavaganin yerkar zhamanak morasvel er bavaganin yerkar zhamanak hayre chein patkerasum yekogh serundi chein patkerasum te ինչը ստվերային թատրոնը իր կառուցվածքը իր մատուցվող նյութը ինչը մենք վերջապես վերականգնեցինք նաև այս տարածքի շրջանում ստվերային ներկայացումները, որը կոչվում է Ղարագյուզի թատրոն, բայց մենք անվանեցինք Ղազարոսի թատրոն, որը զվարճաբան է, ուղամիտ է, ուղախոս է և ինչ մտածում է, այդ բարձրաձայնում է բոլոր մարդկանց մոտ, ժպիտ պարգևող կերպարի մասին է, ու այդ ներկայացումը, որը պատրաստվում է մանուկների համար, մի քանի պլան ենք խառնել իրար, կենթանի պլանը, կենթանի դերասանները խաղում են ծաղրաձուները, վարում են ներկայացումը, ու պատմությունը սկսվում է ստվերների աշխարհ ենք տեղափոխվում, որը շատ խորհրդավոր աշխարհ է, շատ խորհրդավոր։ Մեզ թվում է, որ երեխաները հանդիսատեսը չպետք է ընդունեին 21-րդ տարի երեխան համակարգչի հետ խաղացող համակարգչային խաղեր, խաղերով տարված ու ստվերային թատրոն, լամպի շուշի տակ, լուսի տակ, բան, ստվերներ, չգիտես ինչ, սովորական փոքրիկ իկրոն, բայց երեխաներին գրավ է թատրոնը, այդ ձևա, չապը, այդ մտածողությունը։ Եվ մենք ներկայացումներ կան, որ մի քիչ մոդիֆիկացրինք, համակարգչային անիմացիա ավելացրինք, գույն ավելացրինք սպերների հետ և ստացանք նոր ձևա, չապ։ Եվ խաղում ենք Պինգվին Աշեն, Կարմիր Կլխակ, Կնդիկ Փոքոնիկը ներկայացումները ու ամսի 24-ին, 31-ին ունենք պրեմիերա Անհաղթակրորը նոր ներկայացում, որը շատ սիրուն ներկայացում է, փոքրիկներին վերցրեք, եկեք մեր թատրոն նայեք այդ ներկայացումը, գնացինք։ Այսօր մասին խոսամ։ Ուրեմն այս ներկայացման տեկորը, որը պատրաստվել է դրամատիկ թատրոնում, դրամատիկ թատրոնից է բերված ներկայացման այս տեկորը, մի հատ ներկայացում ունենք, որը կոչվում է Ավելորդը ըստ Էրիկ Դեմիրճյանի, պարտադիր էլեմենտ է դետալ է, որը շատ հիացմունքի առաջացնում մանավանդ տուրիստների կողմից, որ մեր մոտ գալիս են, նայում են թատրոնը, որպես տուրիստ շրջում են այս թատրոնում և զարմանում է, որ թղթի ու կտորի համադրությամբ ինչպեսի քանդակ է ստացվել, ինչքան բնական է ստացվել Հիսուս Քրիստոսի պատկերը, մի քիչ կոտրված է, որովհետև ներկայացման մեջ այդպեսի պետք։ Այդպես է պետք, որ եթե գիտեք Ավելորդ պատմվածքը Թեմիրճյանի Թեմիրճյանի ինչ է կատարվում, դրանից դուրս գալով կհասկանաք, թե ինչ կատարվեց այս քանդակի հետ, եկեղեցում գտնվող քանդակի հետ, ու գնանք առաջ։ Սա մեր տեխնիկական մասն է, պարզապես մի փոքրիկ խոհանոցում ենք, որ աշխատանքային պրոցեսի մեջ թեյում ենք, սրտում ենք, ու այս մեր կրխակների հավակացումն է, որը պատրաստվում եմ սիրուն դասավորել, բայց ամեն անգամ մեր դերասանները կրխակների հավակացում խառնում են, չգիտես ինչու խառնում են, սիրում են այդ գլխակները, ներկայացման փորձի ժամանակ յուրաքանչյուրի մի գլխակով հայտնվում է աչքիս առաջ։ Ու գնացինք առաջ մեր հարդասենյակն արդեն ներեգություն, հա, նստեք, սա մեր գրիմանոսն է, որը վերջերս, բոլորը վերջերս հավաքեցինք, պատրաստեցինք, սա մեր փոքրիկ բանը, զգեստապահարանն է, որոնք խաղացանկային ներկայացումները պահվում են այստեղ, ինչ խաղում ենք, այդ ներկայացումների զգեստներն են կախված, սա մեր սիրելի թերասանուհին է Սոնան է, իմ շատ սիրելի թերասանուհին, որը այս վերջերս ինձ շատ ներկայացում խաղաց, ստեղծեցինք Աբուլ Ալա Մահարի պոեմի մոտիվներով ներկայացումը, ու հրաշալի ներկայացում ստացված, հիմա պեմական խոսքի պարապմունքը չխանգարենք, գնանք, հա, լավ ես,
Լավ դուք լավ։ Սա էլ մեր շրջան ավարտն է, մեր մոտ ավարտել Հայդնի Թամադա Պոդոնն է։ Գնացինք։ Կներիք, ոչ թե խանգարեցինք։ Սկամփան։ Գյումրու երրորդ թատրոնը գործող դրամատիկականի և տիկնիկայինի հետ մրցելու նպատակներ չունի։ Ունի իր առջև դրված երիտասարդների համար փորձարարական հրթակ դառնալու նպատակ։ Հիմնականում անդրադարձ կլինի հայ ժամանակակից դրամատուրգների ստեղծագործություններին։ Նպատակ ունեն նաև անդրադառնալ Լեոնիդ Ենգիբարյանի նովելներին և այսպես շարունակ գրավել մարդկանց հոգիներն ու զրուցել նրանց հետ, խորհել ու բացահայտել ներքին աշխարհի թաքնված գաղտնիքները։ Թատրոնը մի քիչ դժվարությամբ է ապրում, հիմա մի քիչ պայմանները այն չեն, թատրոնը հովանավորություն չունի, ոչ մի բան չունի, բայց մենք հանուն արվեստի, հանուն մեր ապագա սերնդի աշխատում ենք, փորձում ենք աշխատել և չենք ուզում, որ երբևէ թատրոն փակվի կամ թատրոնը վերան է աշխարհից, որովհետև մարդիկ ասում է, թե թատրոնը մեռնող արվեստ է, թատրոնը գոյություն չունի, թատրոնը 21-րդ դարում առավել եւս գոյություն չունի, բայց մարդիկ ընտրեցին թատրոն գալը, հիմա թատրոն են գալիս, որովհետև ինչքան են չորացել դրսում, փողոցում, որ ցանկանում են մի քիչ էմոցիաներ ստանալ թատրոնից, կինոյից, թատրոնից, կինոյից, որովհետև կենթանի էմոցիան թատրոնում է, կենթանի էմոցիան մեր փող հարաբերության մեջ է, շփման մեջ է, թատրոնը կենթանի արվեստ է և թատրոնը կա ու պտիրեն, մանավանդ Գյումրվա թատրոնը, ես մաղթում եմ ձեզ, որ դուք լինեք մշակույթ սիրող, մշակույթային ժողովուրդ և միշտ կա թատրոն, թատրոն եկեք, մենք ձեզ սպասում ենք, մերսի։ Արվեստը չի սիրում սահմանափակումներ, իսկ թատրոնը որպես այս ռոպեական ստեղծվող և անհետացող հրաշք ունի երազողների և այդ երազանքի հետևից գնացողների կարիք, ազատություն և թռիչք, ահա թե ինչ է տվել երիտասարդներին Հովհաննես Հովհաննեսյանը, ամբողջ մի կյանք ապրել թատրոնով հանուն թատրոնի, դրանով կարողանալ վարակել մյուսներին, իր շուրջը համախմբել թատերասեր երիտասարդներին և ստեղծել ներկայացումներ։ Միթե դա այն կարևորագույն առաքելությունը չէ, որ պետք է կատարի յուրաքանչյուր արվեստագետ։ Մեզ մնում է միայն հաջողություն մաղթել նրա ընթացքին, վստահ լինելով, որ նա կարևոր գործ է կատարում Գյումրու թատերական կյանքը հետաքրքիր և բազմաժանր դարձնելու համար։ Thank you.